Հրապարակում օբյեկտիվ լրատվություն իրազեկ աղբյուրից։ Եվրոպան սպասում է հայկական մեղրին, ուղիղ 2 ամիս առաջ Հայաստանն ընդգրկվեց այն երկրների ցանկում, որոնք կարող են մեղր արտահանել Եվրամիության երկրներ։ Եվրոպական դռները հայկական մեղրի առջև բացվել են երկարատև ու համառ աշխատանքի արդյունքում։ Իրավական փաստաթղթերի համապատասխանեցում Եվրոպական երկրներ մեղրի արտանման կարգի մշակում և վերջապես լաբորատոր վերազինում։ Այս ամենի համար ուղիղ 2 տարի է պահանջվել։ Ինչու են Եվրոպայում սպասում հայկական մեղրին և ովքեր ու ինչպես կարող են հայտնվել այս նոր շուկայում։ Պատրաստ է արդյոք հայ մեղվապահը խաղի Եվրոպական կանոններին։ Դիտեք ռեպորտաժը։ Լաբորանտներն այս պահին ստուգում են մեղրում հակաբիոտիկների առկայությունը, դրանց նույնիսկ աննշան պարունակությունը մեղրի բաղադրության մեջ խելացի սարքավորումները պետք է հայտնաբերեն։ Հետազոտվող մեղրի նմուշներում հայտնաբերված քանակները արդյունքները չեն գերազանցում թույլատրելի նորմերը։ 2 շաբաթ է սննդամթերքի անվտանգության տեսչության լաբորատորիայում հետազոտության գլխավոր նյութը մեղրն է։ Այստեղ բնական քաղցրեղենի 100 նմուշ կա, լաբորատորիա հասել են Հայաստանի տարբեր ծայրերից։ Մեղրի բաղադրության մեջ մասնագետները փնտրում են ոչ ցանկալի տարեր՝ թունաքիմիկատներ, հակաբիոտիկներ ու ծանր մետաղներ։ 2012-ից սկսած լաբորատորիան զինվել է ամենաթարմ սարքավորումներով։ Արդյունքը հենց այս կարևոր փորձակնությունների կատարումն է։ Նման մեծածավալ ուսումնասիրություն այստեղ իրականացվում է արդեն երկրորդ անգամ։ Նախորդ տարի որևէ արգելված նյութ փորձանմուշներում չի հայտնաբերվել։ Եվ հենց այն փաստը, որ Հայաստանը կարողանում է լաբորատոր նման փորձակնություններ կատարել, ուղիղ 2 ամիս առաջ Եվրոպայի դռները բացեց հայկական մեղրի առջև։ Մեր մեղրի մոնիտորինգային ծրագիրը ընդունվեց Եվրոմիության երկրների կողմից և մեղրի արտահանումը դեպի Եվրոմիության երկրներ բաց է։ Հայաստանն այսուհետ ընդգրկված է այն պետությունների ցանկում, որոնք թույլտվություն ունեն մեղր արտահանել Եվրոպական միության երկրներ։ Սա նշանակում է ընդլայնված հնարավորություն տեղացի մեղր արտադրողների համար։ Նրանք այլևս կարող են իրենց արտադրանքը ներկայացնել Եվրոպացի սպառողին։ Զուգ, պտուղ բանջարեղեն և մեղր՝ գյուղատնտեսական այս մթերքները մեր երկրի համար ճանաչվել են գերակա ապրանքներ։ 2011-ին ընդունված սննդամթերքի անվտանգության պետական ռազմավարությունը հուշում է. Հայաստան ունի մեծ պոտենցիալ այս մթերքների արտադրությունն ու արտահանումը ընդլայնելու առումով։ Պետական քաղաքականությունը ուղղված է այս ապրանքների համար նոր շուկաներ արտահանման նոր ուղիներ գծելուն։ Մեղր նորակարգում առաջինն է։ Մասնագետներն ասում են, այն պոտենցիալը, որ ունի հայկական բնաշխարը մեղրի արտադրության ոլորտում, այսօր չնչին մասով է իրացվում։ Մինչդեռ արևային օրերով և հյութեղ ծաղիկներով առատ մեր երկրի համար սա մի ուղղություն է, որ կարելի է դնել լուրջ արտադրական ռելսերի վրա։ Հենց այս պատճառով էլ պետական օղակները 2 տարի անընդմեջ աշխատել են Եվրոպական շուկայի դռները տեղական մեղրի առջև բացելու ուղղությամբ։ Արդյունքում նորմատիվային դաշտը համապատասխանեցվել է միջազգային չափորոշիչներին, կառավարության որոշմամբ հաստատվել են արտահանվող մեղրի ֆիզիկա-քիմիական ցուցանիշներ։ Պատրաստ է նաև Եվրոպական երկրներ մեղրի արտահանման կարգը, վերազինվել է լաբորատորիան։ Եկել են միջազգային փորձագետները, նայել են, գնահատել են մեր լաբորատոր հնարավորությունները, տվել են դրական եզրակացություն, որի արդյունքում և ծրագիրը որպես այդպիսին հաստատվել է։ Այսպիսով պետությունն իրենից կախված ամեն ինչ արել է, գործողությունների անցնելու հերթը արդեն մեղվաբույծներինն է։ Արտահանման ներկայացուցիչները բավականին նախքատիկ են, 2012-ին ասենք դեպի Ռուսաստան և Միացյալ Նահանգներ ուղևորվել է 4.5 տոննա մեղր, այս տարի դեկտեմբերի 1-ի տվյալներով 6.5 տոննա։ Առաջին անգամ մեղրը արտահանվել նաև Չինաստան, 2 ամիս է դեպի Եվրոպա ուղությունը եւս հասանելի է, սակայն դեռ արտահանման փորձ չկա։ Արգելանքը հանվել է, մնացած գործը նաև տնտեսվարող սուբյեկտների գործն է, որպեսզի կարողանան գտնեն այն պարտնյորներին, որոնք կհետաքրքրվեն հայկական մեղրով և կգնեն հայկական մեղրը։ Եվրոպական շուկայի բացման լուրը ոգևորել է մեղվապահներին։ Մեղվաբույծների ազգային միավորման փոխնախագահ Արմեն Նազարյանն ասում է, որ կոլեգաներն ուրախացել են, միայն թե դեռևս չեն պատկերացնում ինչից և ինչպես պետք է կազմակերպել գործընթացը։ Մեծ քանակներա պետք եվրոպական շուկաներ դուրս գալու համար, դա մի մեղվաբուծի կամ երկու մեղվաբուծի ուժի խնդիրը դա չի բավարարին։ Դա ասենք պետք է համախմբվածությունը լինի և հիմնականում դրսից պետք է գան մեզնից, մեր մեղվաբուծներից մեր ապրանքը ուզեն, որակը ստե տեղում ստուգեն, նոր տանեն։
Այն, որ մեղվապահներին մարքեթինգային գիտելիքներ են պակասում, արձանագրել են նաև պետական օղակները։ 2014-ից ընդդամթերքի անվտանգության պետական ծառայությունը վերապատրաստման ծրագրեր կիրականացնի մեղվաբույծների բիզնեսմենների շրջանում։ Ակնկալվող արդյունքն է դեպի Եվրոպա եւ այլ շուկաներ մեղրի արտահանման գրագետ կազմակերպում եւ ծավալների ավելացում։ Եվրոպական շուկայում հայկական մեղրը միանգամից կարող է զբաղեցնել էկո, ասել է թե ավելի թանկ, էկոլոգիապես մաքուր մեղրի արտադրության հատվածը։ Սա այն ուղղությունն է, որ ըստ մասնագետների հավաստիացման կարող է թիրախային դառնալ տեղացի մեղրի արտադրողների համար։ Եվրոպական շուկան, ասենք, ներմուծում է մեղրի պահանջարկի ավելի քան 50%-ը։ Սա նշանակում է, այս դաշտում մրցունակ լինելու համար պետք է մեծ ծավալով եւ չընդհատվող բարբերականությամբ արտահանում կազմակերպել։ Մեղրի արտադրության ներկայիս քանակների պարագայում մեզ համար սա այսօր այդքան էլ իրատեսական չէ։ Ապագայի հարց է, շատ ավելի դյուրին կլինի եվրոպացիներին ներկայանալ էկոլոգիապես մաքուր, մինչև 800 ծաղիկներից հավաքված նեկտարից մեղրով։ Եվրոպան որակյալ մեղրի կարիք ունի, այնինչ այսօր կա այդ շուկայում հիմնականում մեկ ծաղկից, եգիպտացորենից կամ արևածաղկից ստացված մեղր է։ Այդ շուկայում կան որոշակի փոքր ծավալների նաև պահանջարկներ, եթե մեղրը հետաքրքիր է սպառողին։ Եվ այդ առումով մենք որպես երկիր, մատակարար երկիր, ավելի մեծ շանսեր ունենք օրգանական շուկայում հայտնվելու մեր մեղրով։ Պատուհան դեպի Եվրոպա, այսօր դեռևս հստակ չի ուրվագծվում, թե ինչպես տեղացի արտադրողը կօգտագործի ընձեռնված այս հնարավորությունը։ Մեղրի արտադրության ներկայիս ցուցանիշներով լուրջ նվաճումներ ակնկալելը բարդ է, բայց մի բան հստակ է՝ մեղվապահության եւ հատկապես օրգանիկ մեղրի արտադրության պոտենցիալը թմբիրի մեջ է։ Խաղի գրագետ կանոններ որդեգրելու, մարքեթինգային գիտելիքներով զինվելու, բացված շուկաները գրավելու կամքի առկայության դեպքում մեղվապահությունը զարթոնք է ապրելու։ Այսքանը օգտակար լրատվությամբ եթերում կլինենք հաջորդ ուրբաթ։ Հաջողություն։